Փրկեց էլի, աս չես։ Դե բա փոքր է զահում։ 10-ին սկսվում է, 2-ի վերջանում։ Մինչև ճաշ կարթ ենք խաղանում։ Ճաշից հետո սկսում ենք խմիլը, հաց ուտիլը։ Բայց տեղ չունենք որ խմենք, էլի ստե էլ ամոթ ենք անում, ասենք խամ մարդիկ են գալի, բան են անում, անհարմար ենք զգում։ Ձեր քաշած օղին։ Մեր քաշածն էլ ենք խմում, գինի էլ ենք խմում, պիվա էլ ենք խմում։ Բա երբ եք աշխատում։ Մենք չենք, թոշակառու մարդիկ ենք, մենք մեր վախտին աշխատել ենք, այնքան աշխատել ենք երիկա։ Ես որպես վարորդ 76 թվից է դες քանի տարի անում։ 57 մամա։ Հա, 49։ 49 տարի ռուլ եմ պտտել, մինչև մեր պտտում եմ։ Խաղասենյակ ունեինք, ընդի պաժառ ընկավ, մնացել ենք դրան, հլա մի ամառա կարամ ենք ձմեռը բա ոնց ենք անի։ Չգիտեմ, քի է պաժառ ընկել, բայց պաժառ ընկել։ Երբ ա ընկել։ Երբ էր արա պաժառ։ Շատ կլինի։ Այո, խաշնագոզը։ Ձմեռներ։ Գիշեր վարում։ Հա, դե հաղը թաղա։ Ան մի հատ ավել ես ասել, ան։ Հիմա մնացել եք ստեղ։ Մնացեք դրանը, հա։ Ստեղ եք։ Ծառի տակին, մինչև պերերիվ։ Պերերիվից հետո ուր եք գնում։ Տուն։ Դիմել ենք, դա մեր ուժերից վերա մարդիկ ասել են կանենք։ Հա, երկրորդ անգամ գլխահան չենք անում, էլի կանեն։ Շատ ասեցինք, մարդիկ սարքեցին, բայց ինչ պատճառներով այրվեց, դե մի փոքր բանի ետևին է։ Մի 3-4-ի վրա խոսքի տենց բան է, շենքի ետևին է։ Հարմար պատսպարվում ենք էլի անձրևից, բանից, մեզ համար չէ կսարքեն։ Որ մենք մեր հոփ անենք, մենք է կսարքենք, բայց դե իրանք խոստացել են, ինչ է դրա սարքելը։ Բայց հաճելի է էլի, որ մարդիկ ունենան իրենց զբաղմունքի կենտրոնը։